Ողջույն, սիրելի հետևորդներ, շարունակում ենք սպորտ զրույցներ շարքը, այս անգամ ֆուտբոլիստ Նենսի Ավեսյանի հետ։ Բարև, Նենսի։ Բարև, Դավիթ։ Ինչպե՞ս ես։ Լավ, մերսի, դուք ինչպե՞ս եք։ Լավ, մերսի։ Ես որպես TotoGaming-ի սպորտի դեսպան ուրախ եմ քեզ այսօր հյուրընկալել Food Park by Downtown-ի աուդիտորիումում, քանի որ երկուսս էլ զբաղվում ենք պրոֆեսիոնալ ֆուտբոլով, վստահ եմ, որ այսօր հետաքրքիր զրույց կունենանք։ Սիրելի հետևորդներ, ես ձեզ խորհուրդ կտամ մինչև վերջ մնալ մեզ հետ, որտեղ վերջում ինչպես նախորդ հաղորդմանը մենք պատրաստել ենք Վիկտորինա, որի հաղթողները TotoGaming-ի եւ իմ կողմից կստանան նվերներ։ Նենսի, կպատմես քո մասին, որքանով ես տեղյակ եմ, դու ծնվել ես Միացյալ Նահանգներում։ Ահա։ Ճիշտ գիտեմ։ Այո, ճիշտ գիտես։ Ծնվել եմ, մեծացել եմ Լոս Անջելեսում, մերոնք շուտ են եկել Հայաստանից, ունեմ մեկ եղբայր, Հակոբ։ Հակոբ, այո։ Ինքն էլ է ֆուտբոլով զբաղվել։ Ատենց։ Իմ եղբայրը քո եղբոր հետ այնտեղ խաղացել է, ես երեկ եմ իմացել դրա մասին։ Միասին մասնակցել են try-outs, ոնց է, մարզումներին Fusion-ի, այնտեղ, այսինքն, մեր մոտ այդ պրասմոտր են ասում, երկուսով եղել են նույն տեղում ու Fusion-ի դեմ ընկերական խաղեր են խաղացել։ Հա, ոնց ասում են, ֆուտբոլը շատ փոքր աշխարհ է։ Ամեն մեկը մեկը մույսին ծան։ Աստ, այն էլ հայերը, այն էլ հայերը։ Մանավանդ հայերը։ Իսկ ո՞նց սկսեցիր քո ֆուտբոլային կարիերան։ Շատ փոքր հասակում, 6 տարեկան էի, երբ որ սկսա խաղալը, խումբում էի խաղում, ես եւ եղբայրս, պապաս էր մեր կոչը առաջի, առաջի թիմը էդ էր, դրանից հետո միշտ սիրել եմ, տարբեր սպորտով զբաղվել եմ, բայց միշտ ֆուտբոլն եմ ամենաշատը սիրել։ High school-ում եմ խաղացել, university-ի եմ շարունակել, այդտեղն եմ խաղացել Division 1, Cal State Northridge-ում։ Ու career-ս դրանից հետո սկսել եմ Իտալիայում խաղացել, հետո նորից հետ վերադարձել եմ Ամերիկայում եմ խաղացել, հիմա էլ Հայաստանի համար եմ խաղում։ Շատ հետաքրքիր ընթացք ունեցել կարիերատ։ Իսկ կպատմես ո՞նց ստացար հրավեր Հայաստանի հավաքականից։ 16 տարեկանում ես գրել եմ Հայաստան ֆեդերացիային, որով փոքր տարիքից ես միշտ ուզեցել եմ, որ Հայաստանի հավաքականի համար խաղամ։ Դա իմ համար շատ մեծ բան էր ու միշտ ուզեցել էի։ Գրել էի իրանց, բայց ցավոք պատասխան չստացա, ոնց հասկանում եմ։ Իսկ երբ էիր գրել, այդ որ թիմը։ 2016 թվին։ Կներես, 2006 թվին։ 2006 թվին։ Այո։ Այդ վաղտ կանանց ֆուտբոլը չկարել, արդեն փակել էին, պատասխան չստացա։ Այդ վաղտ ես Ամերիկայում Olympic Development Program-ում էի խաղում եւ regional team-ի համար էի խաղացել, national team չհասա, մինչև college գնալը։ Հրավերը ստացա 2018 թվին, ինձ գրեցին social media Instagram-ով, Աննան Թաթևոսյան, ուտեղ, որ ինքը եկավ Լոս Անջելես, հանդիպեցինք ու արդեն ինքը ասեց ինչ պլաներ ունեն կանանց ֆուտբոլի համար Հայաստանում ու միանգամից իմ համար դա առանց մտածելով ասացի այո։ Իսկ Աննան քեզ այն social media-ով էր տեսել, թե ընդհանուր ծանոթներով տենց ասել էին մի հատ Ամերիկայում ենք հացով ունենք Լոս Անջելեսում մեր Նենսին եկեք տեսեք, ինչ որ տենց միջամտություն եղել էր մեր հայ համանքի այդ թե ահա մայքի կողմից, թե ուղղակի տենց գտել էր քեզ։ Ուղղակի առանց social media-ի։ Social media-ով։ Ահա, օքեյ, Instagram-ով անում, social media-ով գտել։ Instagram-ով ինքը ինձ գտել, գրել ու ոնց որ առաջի անգամ որ մեսեջը տեսա, այդքան էլ չհավատացի, ասացի ինչ որ մեկը գրում է։ Հա։ Ու բայց դե հիմա ստեղ եմ ու խաղում եմ Հայաստանի հավաքականի համար։ Դավիթ, իսկ դու որտեղ ես ծնվել։ Ինչքան գիտեմ, ձերոնք Լոս Անջելեսում են ապրում եւ դու բավական ժամանակ անցկացրել ես Ամերիկայում։ Ես ծնվել եմ Երևանում։ Ու միշտ ապրել եմ ստեղ։ Ծնողներս, այսինքն մայրս տեղափոխվել է Միացյալ Նահանգներ 2003 թվականին։ Այդ ընթացքում ես եւ եղբայրս տատիկիս հետ ենք բնակվում, բայց եղբայրս էլ միացավ իրեն 2011 թվականին, հայրս էլ 13-ին։ Այսինքն մոտավորապես 11 տարի եղբայրս այնտեղ, իսկ մամաս ծնվել շատ երկար, 2003 թվականից։ Հա, շատ եմ լինում Միացյալ Նահանգներում, հատկապես Լոս Անջելեսում։ COVID-ից հետո դեռ չեմ գնացել, որովհետև նախ փակվեցին ճանապարհները, հետո էլ
խաղերը, բաները, այնտեղ ոչ շատ էին, դեռ արսակուր չեմ ունեցել, որ գնամ, բայց միշտ փորձում եմ գնամ այնտեղ։ Ավելի շատ հիմա ծնողներս են գալիս, եղբայրս է հիմա այստեղ Երևանում։ Ու նաև 2013 թվականի դեկտեմբերին, երբ որ գնացի Լոս Անջելես առաջին անգամ, այնտեղ վիրահատություն էր պատրաստվում ու մոտ 10-11 ամիս Լոս Անջելեսում եմ անցկացրել։ Այդ վերականգնման փուլը այնքան երկար էր, որ նույնիսկ այդ ընթացքում հասցրել եմ մարզեմ տեղի մեր ապագա ֆուտբոլիստներին, այդ թվում կային նաև աղջիկներ այնտեղ։ Մանեին եմ ես շատ լավ ճանաչում, ինձ թվում է ինքը շատ մեծ ապագա ունի, մեծ հաջողություն եմ ցանկանում իր կարիերայում, հուսով ենք ինքը մեզ լսում է հիմա։ Նենսի, գաղտնիք չի, որ տղամարդկանց և կանանց վարձատրություններում անհավասարություններ կար, մինչև հիմա էլ կա, բայց վերջերս Միացյալ Նահանգների ազգային ավագականը կանանց շահեց դատը ու հիմա իրանք ստանում են հավասար վարձատրություն, որ ոնց որ տղամարդկանց ավագականը։ Տեղյակ ես դրա մասին, ի՞նչ կարծիք ունես, ճիշտ է սխալը ու այդ պրոցեսը ընդհանրապես ոնց է ընթացել այնտեղ։ 100% իմ համար դա ճիշտ է, որովհետև մենք նույն ձևի պարապում ենք ոնց որ տղաները, մենք նույն խաղերի qualification-ները, թե լիգայի խաղերը նույն ձևի պատրաստում ենք, կան տարբերություններ շատ բաների մեջ, ոչ թե մենակ վարձատրությունը, կա ասենք քո facility-ն, որտեղ որ train-ես անում, նույն ձևի չեն նայում աղջիկներին, ոնց որ տղամարդկանց թիմը, ու դա ոչ թե մենակ Ամերիկայում, ամեն տեղ է այդ ձևի։ Ուղղակի Ամերիկայում ինձ թվում է իրանք ավելի շատ են կռիվ տալի, հիմա այսօրվա օրով Ամերիկայի Միացյալ Նահանգների իրանց ֆուտբոլի թիմը ամենալավ թիմն է իմ կարծիքով, ու իրանք կարացել են դա ոնց որ US Soccer Foundation-ին դատի տան ու ինչ որ միտեղ հասնեն։ Դա մեծ բան է ոչ թե մենակ իրանց համար, այլ բոլոր ֆուտբոլի, ասենք, թիմերի համար։ Իսկ ոնց ես կարծում, ուրիշ երկրում այդ նույն բանը հնարավոր է։ Հնարավոր է, բայց երբ կլինի, դա շատ ժամանակ կտևի։ Ինչի՞ եմ այդ հարցը տալիս, որովհետև որքանով տեղյակ եմ, Ամերիկայում ֆուտբոլիստների թիվը, աղջիկ ֆուտբոլիստների ու տղա ֆուտբոլիստների շատ քիչ է տարբերվում։ Եթե չեմ սխալվում, 400-450,000 կին ֆուտբոլիստ կա, 500-550,000 տղամարդ ֆուտբոլիստ։ Այսինքն, այնտեղ տարբերությունը շատ քիչ է։ Մենք եթե Հայաստանի հետ համեմատենք, անհամեմատելի է։ Հիմա մենք ճիշտ ունենք 3 հավաքական, չէ՞, եթե չեմ սխալվում, թե 4։ Ունենք ազգային հավաքական, ունենք 19, 17, I think so։ 3։ Տարբերությունը շատ մեծ է։ Հիմա ճիշտը ֆեդերացիան ու UEFA-ն համատեղ միջոցառումներ են կազմակերպում, որ նույն հավասար պայմաններում ֆուտբոլը լինի, թե տղամարդկանց, թե կանանց համար, բայց դեռ շատ հեռու ենք այդ դրանից։ Այսինքն, պահանջել, որ հիմա պետք է մեր կանանց հավաքական ինչ-որ հրաշքներ գործի, բոլոր խաղերում հաղթի կամ մեծ հաշվով չպարտվի, դա շատ մեր կողմից, ասես, չգիտեմ, իրանք չունենք տենց բան ասենք, էլի, տենց բան պահանջենք։ Իսկ երբ որ ամեն ինչ հավասար լինի ու տարիներ հետո զգանք, որ արդյունք չկա, այդ ժամանակ կարանք ասենք, մեն ինչի չկա, եթե ամեն ինչ ճիշտ ենք անում։ Իսկ հիմա դու ինչ ես կարծում, կլինի, օրինակ Հայաստանում, եթե դուք մի օր դուրս գաք, ասեք, որ չենք խաղում, ուզում ենք նույն ձև վարձատրվենք, ոնց որ տղամարդիկ են վարձատրվում։ Հա, դե հիմա մեր պայմաններում ինձ թվում է շատ դժվար է, որովհետև ոնց որ ասացիր, այստեղ հլը ֆուտբոլը այդքան չի զարգացել կանանց համար, աղջիկներն էլ, ասենք, տարբեր մարզերում թիմեր չկա, իրանք դպրոցում ենք, high school-ում խաղում ենք, փոքր տարիքից խաղում ենք, հիմա դա չկա, բայց foundation-ը սկսում է, ինձ թվում է հիմա արդեն ոնց որ տարբեր program-ներ կա, ուզում են տարբեր տեղերից աղջիկներին այդ նույն opportunity-ն տան։ Մենք հիմա, որ հավաքական ունենք ազգային, մենք դեռ շատ experience-ա մեզի պետք, ու դա սաղ գալիս է փոքր տարիքից, որ այդ ամեն ինչը build լինի կամաց-կամաց։ Ինձ թվում է դու հավաքականի եզակի ֆուտբոլիստներից ես, որ 6 տարեկանից է զբաղվում սպորտով, ֆուտբոլովին կատունեմ։ Ինձ թվում է հավաքականի շատ անդամներ երևի շատ ուշ են, չէ՞, սկսել ֆուտբոլը զբաղվել։ Հա, ճիշտ եմ։ Ես քանի հատ զբոր, երևի մի երկրորդ-երրորդ զբորից հետո
էդի հասկացա, որ քանի հատ խաղացողների հետ խոսում էի, զարմացա, որ ուշ են սկսել։ Երևի մի քանի հատ խաղացող կար, որ մի 5-6 տարի էին խաղում ընդամենը ֆուտբոլ։ Ու այտենց շատ խաղացողներ կան հիմա, որովհետև քանակը շատ չի, ոնց որ ասեցիր։ Նույնիսկ եթե մենք խնդիր ունենք ազգային հավաքականում, տղամարդկանց մասնախոսքը, քանակի հետ կապված, պատկերացրու քանակի հետ կապված ինչ մեծ խնդիրներ ունենք, որտեվ նախ մեր երկիրը փոքր է, հետո քանանց թիվը ֆուտբոլով զբաղվողների շատ քիչ է։ Բայց ինձ թվում է, որ տարբերություն չկա, էլի, եթե օրինակ կան փոքր երկրներ, որ քանանց ֆուտբոլում մեծ հաջողություններ են գրանցում, ու իրանց մոտ այդ ֆաունդեյշնը, այդ քո ասած, շատ վաղուց կա։ Այսինքն այդ հիմնական այդ հիմքը, որ կա, այսինքն բոլոր նախ պետք է լինի գյուղերում, քաղաքներում, մարզերում այդ հնարավորությունները, որ աղջիկները կարողանան ֆուտբոլով զբաղվել, ու այդտեղից արդեն մենք կունենանք ապագայում լավ ուժեղ հավաքական։ Yeah, ես համաձայն եմ, որովհետև հիմա որ նոր սկսել ենք արդեն տարբեր տեղերին, տարբեր մարզերում, գյուղերում opportunity-ն տանք, մենք շատ like talented athletic ազգ ենք, ու այնքան շատ աղջիկներ կան, որ like discover եղած չեն տարիների ընթացքում, դեռ չեն ճանաչում, հաճեն տեսել են։ Կասես քո կարծիքով որոնք են Ամերիկայում ֆուտբոլի ու Հայաստանում ֆուտբոլի տարբերությունները, հիմնականում կանանց ֆուտբոլի մասին ախոսքը։ Առաջինը, որ ավելի available է քեզի, այսինքն դաշտերը, չէ՞, երևի դաշտերը, թիմերը, personal training, մենակ դաշտի վրա չէ, որ gym-ում ես պարապում, թեկուզ քո nutrition-ը ինչ educate-ես լինում, թե ոնց քեզի հետևես, ինչ nutrition դնես քո մարմին մեջ, որ դու կարանաս ամենալավ ձևի performance-ես որպես athlete։ Իմ ընդհանուր ծանոթներից մեկը մի օր գրեց, երբ որ Լոս Անջելեսում էի, ասաց՝ Դավիթ, մի հատ աղջիկ կա, ուզում ա, որ դու իր հետ անհատական մարզումներ անցկացնես։ Ես ասացի, կփորձեմ, ուղղակի ժամանակս քիչ ա, որտեվ վերականգնվում եմ բարապունքներ ունեմ, ու գրեց, որ այսքան գումար ա տալիս։ Ես սկզբում ամաչում էի, ասում եմ, չէ, անվճար կանեմ, բայց հետո հասկացա, որ այնտեղ այդ նորմալ բան ա, ու այդ աղջիկը պատրաստվում էր բանի, քոլեջի ընդունվելու համար այդ try-out-ներին։ Այսինքն ինքը պետք է գնար, բացի այն, որ իր գնահատականները դասեր պետք է լավ լիներ, բացի դա ինքը պետք է այնտեղ տեստեր տալ ֆուտբոլ խաղալու, ու ինքը իմ հետ 10 օր մոտավորապես մարզվեց, ինչի թվում օրինակ Հայաստանում տենց բան այս պահին հնարավոր է։ Միգուցե մեր աղջիկները ոնց ծնողներ ունեն, որ իրանք են իրancs վերցնում, դուրս են գալիս, այգի մարզում են, բան են անում, բայց այն հնարավորությունը, որ այդ աղջիկը ունի այնտեղ, որ իմ հետ մարզվեց, այսինքն մենք ուղակի գնում ենք ժամի 9-ին Գլենդելում, ինչ որ մի հատ դաշտ, որը ազատ էր, ուղակի մարզվում ենք։ Բացա, ոնց public, հա, եթե ինչ որ գրանցված այդ պահին խաղ չկա, որ լինելու, հա, բայց հիմնականում այդ ժամերին ազատ է լինում, ցանկացած տեղ կարաս այնտեղ մարզես։ Հա, լիքը այդպես դաշտեր կա, որ ազատ է, մանավանդ առավոտները, ընդհանրապես իր գուններն են բանանում, պարապում, բայց ուրտեղ ուզես, ոնց ուզես, էլի ոնց որ չկարանաս այդ գումարը վճարես ինչ որ մեկին, որ քեզի personal train անի, լիքը տարբեր program-ներ կա, որ էլի կարաս առաջ հետաս, ու դա շատ հեշտ բան է, այնինչ չի, որ like մենակ մի քանի հոգի կարան անեն, դա բոլորի համար available է։ Դժվարությունը ինձ թվում է այդ քանակի մեջ է երևի, որտեվ շատ են այնտեղ կին ֆուտբոլիստները, այսինքն այնտեղ հաջողության հասնելը այդ բանով դժվար է, ճիշտ է, դու հնարավորություններ ունես մարզվելու, այդ ամեն ինչ անելու, մարզի չունենալու, թիմեր ունենալու, բայց այնքան շատ են այնտեղ աղջիկ ֆուտբոլիստները, որ այդտեղից դուրս գալը ինձ թվում է շատ բարդ է, բայց այդ հնարավորությունը մեր հայ աղջիկների համար, չէ՞, որ իրանք կարող են գալ այստեղ խաղալ։ Հա, բարդ է, այնտեղ հա ճիշտ է, քանակը շատ է, բայց էլի եթե ասենք որակ չկա, օրինակ հիմա մենք high school-ից հետո գնում ենք college, մեր սիստեմը էտ է, մենք չենք high school-ը ավարտում, հետո նոր գնում professional։ Իսկ այդ խանգարում է ֆուտբոլին, որտեվ ես գիտեմ, որ մինչև David Beckham-ի գալը Los Angeles, Ամերիկա, լրիվ ուրիշ սիստեմ էր, հիմա իրանք փոխեցին էտի, ու ոնց որ արդեն այդ պտուղները քաղում են, քաղում են, բայց հələ այդ full չի եղել, հասկան այդ քոլեջի համալսարանի համ, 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 համ
MBA-ում էլ դեպքեր լինում են, որ միանգամից քոլեջից դուրս են գալիս դրմեն, բայց շատ քիչ են։ Այդ հիմնականում երևի այդ կուլտուրայի հետ է կապված, որ իրանց առաջինը պետքա սովորեն, որ ապագայում իրանք դուրսը չմնան, հետո նոր արդեն սպորտն է գալիս։ Հա, հետո քոլեջի ընթացքում էլ կարաս քո անունը draft image դնես ու opportunity է տալի, որ եթե ինչ-որ թիմը քեզի նայում է քո քոլեջ խաղալուց, կարա քեզի entry որպես իրանց խաղացող ու քեզի contract տա։ Էդի էլ այլի ոնց որ մի հատ opportunity, որ համ կարաս քո դասերը սովորես, ինչ-որ մի հատ scholarship ավարտես university-ից, նաև ֆուտբոլ խաղաս professional։ Դավիթ, մենք երկուսս էլ խաղում ենք Հայաստանի հավաքականի համար։ Ինչ ես զգում դու խաղերի ժամանակ կամ ինչ որ տրադիցիաներ ունես դու նախախաղային տրադիցիաներ, ասենք կարող է ինչ որ music ես լսում հատուկ կամ մի հատ ասենք սիրած նասի ունես, որ դա պետք է անպայման հագնես։ Հետևի ինչ որ մի բան կա։ Կան, բայց այտենց այսինքն ավելի շատ ոնց որ մատերիալ չեմ, երաշխությունը ես ռոքի սիրահար եմ շատ մեծ, բայց խաղերից առաջ դե քանի որ հիմնականում բանով այդ դինամիկով ընդհանուր թիմն է լսում, այսինքն բանում հանդերձարանում այդ դրածա, պետք է բոլորի ճաշակը ոնց որ համատեղես, այսինքն ես եմ հիմնականում հերախոսով դնում, բայց թիմիս մասին խոսամ, 99%-ը ռոք չի լսում, մենակ ես եմ լսում։ Այսինքն կարող եմ մի հատ երգ դնեմ 20 հատից, մնացածը ինչ որ իրանք են լսում, բայց եթե ականջակալներով եմ լսում, հիմնականում եթե գիտես ռոքի բալբո սիրեսը Ստալոնեի, ես իր այդ ֆիլմերի սաունդթրեքներն եմ լսում, ասենց շատ այնս մոտիվացնում։ No easy way out, Eye of the Tiger, դա սաներ եմ լսում շատ։ Մեկել բոլոր խաղերից առաջ ես առաջինը ձախ գուցե նեմ հակնում, հետո աչ։ Առաջի անգամ չի որ այդ նույն բանը։ Հա, բայց արդեն իմ մոտ ոնց որ ավտոմատ է դա, էլի, այտենց դիտմամբ չեմ անում, բայց զգացել եմ, որ ձախն եմ հակնում, հետո աչ։ Որ հակառակը չեմ դնի մտածի, վայ, ես ինչ եղավ, այսօր հաստատ կրվելու ենք, բան։ Իսկ հավաքականի խաղերի հետ կապված այդ զգացողությունները ոչ միտեղ էլ չեմ զգում, օրինակ շատ տեղերում եմ խաղացել Կիպրոսում, այնտեղ շատ մեծ դերբիներ են եղել, նույն Սալամինա Անորտոսիս, նույն Ֆամագուստայից են երկուսն էլ, շատ մեծ դերբի էր իրանց մոտ, կամ մեր UEFA-ի Conference League-ի խաղեր էս վերջերս, որ Արարատով խաղացինք, իրանք շատ մեծ խաղեր են, բայց այն զգացողությունը, որ հավաքականի խաղի ժամանակ ես զգում, այդ նույնը չի։ Ոնց որ փորձը ցույց է տալիս, մենք դրսում ավել լավ ենք խաղում, քան Հայաստանում։ Մեր մոտ լրիվ հակառակն է։ Մենք Հայաստանում ենք ավելի լավ խաղում։ Ճիշտ է, շատ լավ խաղեր են հավաքական ունեցել Հայաստանում, շատ կարևոր հաղթանակներ են ունեցել, բայց այն որակական առումով դրսի խաղերը միշտ տարբերվել են, չգիտեմ ինչի սա։ Թե ավելի ոնց որ հանգիստ ես խաղում, թե չգիտեմ, ինչ որ մի բան, այտենց, բայց գիտեմ, որ մեկը նայում են, էլի, ասենք տարբերություն չկա, 60 տիպը չի, որ ռադիոյով լսեն։ Ոնց պատմեցիր հանդերձարանում դուք music եք լսում, նույն։ Ես եմ DJ-ը։ Դու ես DJ-ը, ես եմ DJ-ը մեր հանդերձարանում։ Ուզում հասկանամ, ուրիշ ինչ է լինում, ո՞նց է տարբերվում, ասենք կանանց հանդերձարանում եւ ձեր տղամարդկանց հանդերձարանում։ Դե տարբերվելը հիմա ես ասեմ, կհասկանան, որտեղ ես չգիտեմ ո՞նց է ձեր մոտ։ Հիմնականում ես ասեմ, որ Հայաստանում շատ է տարբերվում հանդերձարանը մյուս երկրներում խաղացած ընդհանրապես ճարտարում, նամանավանդ օրինակ Ռուսաստանում գիտենք, որ շատ են հայհոյում, ասենք այդ ռուսալեզու թիմերում այդ հանդերձարանում շատ կոպիտ բարեր են հնչում, ինչը չկա օրինակ Հայաստանում։ Մեր մոտ երևի էտի ավելի շատ կապված է հարգանքի հետ, որ մարզիչներն են ներկա հանդերձարանում, մենք ուղղակի տենց մի հատ շրջան ենք անում, տենց իրար դուխ ենք տալիս, դավայ գնաց, բոլորս տենց իրար մի հատ գրկա խառնում ենք ու անցանք խաղի։ Իսկ ձեր մոտ ոնց է, տենց նույն ձև նմանություն կա։ Հա, հա, հա։ Հայերենք էլ ես տալիս եք, չէ՞։ Հայերեններ չկա այստեղ, իսկ Ամերիկայում կա, քոչերել եմ ունեցել, որ իրանք էլ են այդ նույն ձևի վերաբերվում։ Այսինքն մոտիվացրել են այդ բարերով, թե վատ բան ուղղակի երկուսն են կպնել։ Երկուսն են եղել, ահա,
ավելի շատ motivational, բայց նայ ամեն խաղացող տարբեր ձևի է respond-անում։ Ինձ թվում է, այստեղ իրանք լավ չեն respond-անի այդ ձևը, որ ասում ես հայանքներ, ուժեղանալ, ու չգիտեմ ինչ, բայց մեր մոտ եղել է դա շատ է եղել։ Ինձի դա չի խանգարել, բայց այդ respect-ը պետք է հանդերձարանում։ Ու այդ ինձ շատ է դուր գալի այստեղ, որ այդ ձևը բոլոր աղջիկներն էլ այդ ձև են ու մեր մոտ էլ է նույն ձևի։ Տուն տանելու են բոլորը։ Նենսի, դու նաև տեկբոլով ես զբաղվում, եթե մեր լսողները չգիտեն, տեկբոլը դա նոր սպորտաձև է, որը, եթե չեմ սխալվում, 14 թվին է, չէ՞, գրանցվել։ Ինքը, այսինքն, սեղանի թենիսին նման է, մի քիչ այնպես կոր է սեղանը, ու խաղում են կամ 1-1-ի դիմաց, կամ 2-2-ի դիմաց, ու կան համ կանանց թիմեր, կան միքս, տղա-աղջիկ, տղա-աղջիկ, ու դու պրոֆեսիոնալ զբաղվում ես տեկբոլով։ Կպատմես քո գրանցած հաջողությունների մասին, ու ես որքանով տեղյակ եմ, դու ներկայացնում ես Ամերիկան տեկբոլի պրոֆեսիոնալ առաջնությունը, ճիշտ է։ Ահա, ճիշտ ես։ Ինձ 2019 թվին Տեկբոլը եկավ Ամերիկա առաջի անգամ, ինքը տեկբոլը սկսել է Հունգարիայից, 2019 թվին եկավ Ամերիկա եւ ինձ առաջարկեցին որպես athlete եւ ambassador տեկբոլի համար for USA Tekball. So yes, եւ մի հատ ուրիշ աղջիկ իրար հետ առաջի contract-ներն ենք ստորագրել United States-ում։ Դրանից հետո ամեն օր մենք խաղացել ենք տեկբոլ։ Դուք նույնիսկ ակումբ եք, չէ՞, հիմնադրել։ Հա, մենք սկսել ենք ամենաառաջի ակումբը, որը կոչվում է Bellatech, ու դա all women's club-ա, so կանանց համար ենք դա բացել, որ կարանանք թե ասենք այն ովքեր որ ֆուտբոլ են խաղացել, հիմա էլ չեն խաղում, high school-ից հետո կամ college-ից հետո, բայց ելի ուզում են competitive ինչ որ մի բան անեն, կարանան այս սպորտաձևը փորձեն։ Նաև փորձում ենք community event-ներ անենք, որ աճի այդ սպորտը։ Բացի դրանից, ոնց ասացիր, USA-ը եմ ներկայացնում, ու հիմա ուրախ եմ, որ Հայաստանում էլ է տեկբոլը առաջանում, federation-ը սկսել եւ կան քանի հատ խաղացողներ, որ ուզում են արդեն professional իրանք էլ մասնակցեն։ Ես շատ եմ մտածել դրա մասին, որ այս նոր սպորտաձևերը, որում կան գնդակ, տեկբոլը, այսինքն foot table-ը, որ հիմա նոր զարգանում է Բրազիլիայում, իրանք ոնց որ հնարավորություն են ֆուտբոլը ավարտած, կարիերան ավարտած ֆուտբոլիստների համար նոր կարիերա ունենալու, ֆուտբոլում մնալու մեջ, ֆուտբոլը շարունակելու մեջ, ու ինչպես նաև հնարավորություն է այն ֆուտբոլիստների համար, ովքեր մեծ հաջողություններ չեն ունեցել մեծ ֆուտբոլում, ինչ-ինչ պատճառներով թիմեր չունեն ու կարան լավ մեծ կարիերա ունենան հենց տեկբոլում կամ ֆուտթեյբոլում, որը գլոբալ է դառնում գնալով։ Դավիթ, դու նաև տարբեր գործերով ես զբաղվում, բացի ֆուտբոլից։ Մի քանի հատ commercial-ների մեջ ես եղել, մոլերում քո նկարներն ա եղել։ Կարաս մի քիչ դրա մասին պատմես եւ ոնց ես մենեջ անում չի խանգարում այդ ֆուտբոլի խաղերին թե մարզումներին։ Իրականում շատ ես վերջերս եմ սկսել այդ տենց բաներով զբաղվել, հետաքրքրվել։ Անցած տարի, նախ անցած տարի COVID-ից հետո, երբ որ ամեն ինչ փակ էր, հետո սկսեց բացվել, մի հատ դիզայներ ունենք, Արմեն Գալյան, որը շատ վաղուց ինձ կանչում էր, որ իր խաղանթի համար, իր կարած շորերի համար, ասոր որպես մոդել կամ նկարվեմ, ու անընդհատ կամ իմոտ չէր ստացվում, կամ տենց չէի ուզում, որ ֆուտբոլի հետ տենց խառնվեր, նամանավանդ Հայաստանում տենց փոքր երկիր ասենց սկսելու են խոսալ ֆուտբոլը թողած ինչով ասած զբաղվում ավաններ, ինչ որ տենց մոտս բան կար, որ անընդհատ մի օր կար հրաժարվում էի, մյուս օրը հարմար չէր, Կիպրոսում էի խաղում, Լեհաստանում էի խաղում, հիմնականում դրսում էի, ու այդ ժամանակ հարմարվեց ու գնացի առաջին անգամ նկարվեցի իր խաղանթի համար, այդ նոր պետքա բացվեր Man in Town, ու բոլորը դրանից հետո սկսեցին իրան զանգել իմ համար, որ այս ռեկլամում ենք ուզում իրան, այս կոմերշիալում ենք ուզում իրան, ու տենց ընտրովի ճիշտ է, մենակ նորմալ տեղերում եմ տենց նկարում, չեմ ուզում լրիվ այդ հա ինչ որ անցնեմ այդ կարիերային, մենակ նկարում եմ այն օրը, երբ որ ազատ եմ, լրիվ ազատ եմ, ընդհանրապես ֆուտբոլին չպիտի խանգարի,
բայց վերջում հելի զանգում են, ասում են, հա, մենք քեզ հարմարվել ենք ամբողջ այդ անձնակազմին, լույսա, ձայնա, բանա, ցենց միշտ հարմարվում են ինձ։ Աշխատում եմ ամեն ճանոյում ընդհանրապես չխանգարի ֆուտբոլին, որտեղ ես հիմա դեռ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ եմ, ես ունեմ պայմանագիր արտակումբի հետ, ու ցանկացած նույնիսկ գոված ցանկացած հարցազրույց նախ ակումբի հետ եմ համաձայնեցնում, դրանից հետո արդեն մարզիչ, իմ անձնական կարծիքը, գրաֆիկ, ոնց հարմարացնեմ։ Նենսի, ինչպես է ամուսինդ վերաբերվում նրան, որ դու ֆուտբոլիստ ես, ու մեկ էլ կասես, ոնց ես համատեղում ընտանիքդ ու պրոֆեսիոնալ ֆուտբոլիստի կարիերան, որտեվ իմ դեպքում ես գիտեմ կարողանում եմ համատեղել, որտեվ իմ դեպքում քիչ ավելի հեշտ է, ես տղամարդ եմ, եթե ինձ քնելը հարկավոր խաղից առաջ, պարապմունքից առաջ, ես կարող եմ գնալ ուրիշ սենյակ քնեմ կամ գնամ հյուրանոց քնեմ, բայց դու այդ հնարավորությունը չունես։ Ամուսինս միշտ ինձի support է արել առաջի օրվանից, ինքը որ իմ հետ ծանոթացել է, ինքը միշտ ասել է, որ իր ամենասիրած բանը, որ ես անում եմ, հենց այդ ֆուտբոլն է, իրան շատ շատ է դուր գալիս իրմա, ու նաև ինձի push արել, որ ավելի շատ անեմ, հետ չկանգնեմ դրանից, especially որ արդեն մեր բալիկին ենք սպասում, բալանսը հլա մի քիչ դժվար է, մանավանդ որ Ամերիկայից գալիս եմ Հայաստան, քանի շաբաթով տունը չեմ լինում, ընտանիքներս բոլորը Լոս Անջելեսում են ապրում, so այդ բանով ես շատ lucky եմ։ Իսկ աղջիկը սիրում է ֆուտբոլ, գնդակ։ Աղջիկս, որ գնդակ տանում է, ամենաառաջի բանը, որ ասում է, գոլը ասում։ Գնդակ տանում է, գոլը ասում։ So ինձ թվում է, սիրում է արդեն, մանավանդ որ ինքը գալիս է իմ խաղերին, պարապմունքներին, միշտ կա։ So ինձ թվում է ինքը naturally սիրելու է, արդեն տշում է գնդակը, ես կոմենտ ասում։ Իսկ դու դիտման բան հատ գցում ես գնդակ մոտը։ Ես տենց բան անում եմ դրա մասը ասում։ Անում եմ։ Ես ասել եմ, որ ուզում եմ ինքը տարբեր սպորտերով զբաղվի եւ ինքը ընտրի այն ինչ որ սիրում է։ Սպորտ կարևոր է լինի, հա։ Ինչպես եւ խոստացել էինք, այսօր նույնպես ունենք Վիկտորինա, ես եւ Նենսին պատրաստել ենք 4 հարց, ես 2 հարց կտամ ես Նենսի մասին, 2 հարց Նենսին կտա իմ մասին, ու առաջինը ճիշտ պատասխանողը մեր 4 հարցերին կստանա TotoGaming-ի եւ իմ կողմից պատրաստված նվեր։ 2 հարց Նենսի Ավեսյանի մասին։ Որ հավաքականի դեմ խաղում է նորամուտը նշել Նենսին Հայաստանի հավաքականում։ Եվ երկրորդ հարցը, որ հավաքականի դեմ է առաջին գոլի հեղինակը դարձել հավաքականի կազմում։ 2 հարց Դավիթ Մանոյանի մասին։ Քանի գոլի հեղինակ է դարձել Դավիթը Հայաստանի բարձրագույն խմբում։ Եվ երկրորդ հարցը, քանի անգամ է Դավիթը բարձրագույն խմբում դարձել Հայաստանի չեմպիոն։ Նենսի ջան, շնորհակալ եմ, որ ընդունեցիր հրավերս։ Շնորհակալություն հրավերի համար, շատ հաճելի է։ Ինձ էլ, ինձ թվում է շատ հետաքրքիր զրույց ունեցանք, ես քեզ մաղթում եմ բարի ճանապարհ, գիտեմ, որ գիշերը թռնում ես տուն։ Սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ ձեզ մեզ հետ մինչև վերջ մնալու համար, բաժանորդագրվեք TotoGaming-ի YouTube-յան ալիքին և Facebook-յան էջին, որտեղ եւ կհրապարակվեն այսօրվա Վիկտորինայի հաղթողները։ Մի շնորհ հանդիպում։